Տեր ջան, վերջ, Այո, զավակիմ, սաղ սենյակները չար հոգիներից մաքրեցիր, իհարկե, զուգարան տվալ հետով էլ սաղ ֆրացիր, իհարկե, շնորհակալ եմ Տեր հոր ջան, թող միշտ սեր և խաղաղություն տիրի ձեր տանը։ Այո, թեստի պատասխանները եկան, բայց հիմա ինչ պետք է անեմ։ Էս ինչ փորձություն էր, կորոնա եմ ընկել։ Բայց այդպես մանկար խիր ձեղըտ սաղին աչուծաղ դեմ տալի, որ պաչեն։ Ինչ իմանայի, Եգիպտոս պիտի թռնեի, թռնելուց առաջ էլ միշտ թեստ են ազնում։ Եկեք շուտ դուրս գանք տնից, քանի բոլորը չեն վարակվել։ Արդեն ուշ է, ձեղները սաղին դեմատվել ու պաչել են։ Բավ, ինչ պիտի անենք, Ասեցին, որ ձեր հետ կարանտին եմ մնալու, 14 օր։ Վայ ստի։ Ոնց հիմա ես պետքա 14 օր տանից դուրս չգամ։ Ախր ես վաղը պետքա գնայի գեղեցկության սրահ։ Աղջիկ ջան, ես էլ վաղը պետք է գնեի սքո սրահ։ Ոնց, հիմա 14 օր մեր հետ եք մնալու, բայց ես տանել տեղ չկա։ Որտեղ ես քնելու։ իմ ու լանայի հետ կքնի, Չիվո։ Այ քեզ բան, մարդիկ իրաց բարձի տակ խաչ են դնում, որ վատ երազներ չտենան, մենք էլ մեր կողքը տերայ կքնասնենք, ատենց ավելի ապահով է։ Պետք չի անհանգստանալ, կարծում եմ ես բազմոցը ազատ է, ես հենց այստեղ էլ կքնեմ, եթե իհարկե դեմ չեք։ Դեմ, պրոստը գիշերները ես տե կինո եմ նայում։ Ոչինչ, երկուսով կնայենք։ Միայն մի խնդրանք, կարող եք ինձ որևէ տնային հագուստ տրամադրել։ Հա, բա ոնց, ես իմ սպարսիվ կեքից քեզ կտամ։ Տեր հայր, արդեն հագնվեցիք։ Այո, զավակս, Շոտկի սևը քո գույնն է էլի տեր հայր։ Հա, հարմարա մեջը։ հա, վրասընտիր անստում։ Հələ պպզի էլ։ Լավ էլ ազատ է։ Գիտես չես ջայել տարիների սպարսիվ կնա տեր հայր։ Միջև ջուրիկը սրնում գիտես քան աղջիկ եմ կպցրել։ Գիտես սպարսիվ կն ինչքան են հակիցս հանել։ Ես էլ ասում եմ վրայից ես ինչ մեղքի հոտ է գալիս։ Հա, բայց եթե ուզում ես կարաս մեծ սուրճ ջրով լվաս։ Փաստորեն շատ բարդ է լինելու ինձ այստեղ։ Հուսամ, որ իմ հավատքի ուժը կօգնի ինձ 14 օր դիմանամ այս փորձությանը։ 37.4 Տաքությունս գնալով բարձանում է։ Говорит песню. Лемон. Всё։ Սենց ման մեկը դետեկտիվ կինոներում էի տեսել։ Հն, Տեր ջան, ոնց ես, Այսօր այդքան էլ լավ չեմ։ Ջերմությունս 37.8 է բարձրացել։ ճիշտ ասած ես էլ ինձ եմ մի քիչ թուլամորտ զգում, ասում եմ կարող եմ մի հատ բորշ պատվիրեմ, իրար հետ ուտենք սաղան գնի տեղը, Իսկ որշը մսով է, թե չէ։ առանց միս բորշ, խիտենց ալ նմա, ես ինչ կամեդիա տվիր, Իհարկե լինում է, օրինակ ես առանց միս եմ ուտում։ դու ծված եղա առանց ձվել կուտես, լավ, մի մտածի, քոփայ բորշի մսերը ես կուտեմ,
Կնիկ, հսկարոտել ես հոտս։ Մատ կաշի քթերդ իսկական տղամարդու բուրմունքը։ Շավո, աչքիս տեր հայրը ինձ վարակել է, նասկիներից հետ հոտ չեմ առնում։ Համել չես առնում։ Չէ, Տակությունը չապել ես կնիկ։ չէ, Բասում է չապենք։ Հանե, 38-9 ջերմություն ունեմ։ չոլիկ ոնց որ լավ չես, դաժը ոնց որ վատ ես։ Վարկի դու, ես գնամ այդ մանեին ասեմ մալինայով չայ դնի։ Վարկի։ Մանե, մերը թիվանդացել է, հետ չայդի խմի։ Պապ, ես էլ ինձ լավ չեմ զգում, տաքություն ունեմ։ Երեք ասեցի, չպաչեմ տեր հոր ձեռքը։ Զորրով ստիպեցիր։ Մանե ջան, ամենաշատը ես եմ պաչել, դաժե միջևա պրոշտերիցս խունկի համ է գալի։ Բայց ես ինձ լավ եմ զգում։ Շավո հոպար, ես էլ տաքություն ունեմ։ Ինձ կես ասում, գնա հորդ ասա, կամ տեր հորդ ասա, ինքն է քեզ վարակել։ Շավո հոպար, որ խնդրեմ մամային կկանչես, ես կանչում եմ չի լսում։ Մամ, նայ չի լսում։ Լավ, հեսա մորդ կասեմ կգա, բայց հորդ չասես, որ քեզ լավություն եմ արել։ Լանա, Սամսոնի չէ իվանդացել, այրեխեմ քեզ է կանչում։ Ես էլ եմ իվանդացել։ Սյուցիլը լոմիտ։ Հասնում ա քեզ, որ ասում էի հորս հոգին էստանից մի կշեք, սաղիտ իմունիտետը հետը տարել ա։ Ինչի դու չես վարակվել։ Իհարկե ոչ։ Չնայած ճիշտ ես ասում։ Զարազը զարազունի բիրոտ։ Չհասկացա ինչ ասիր, բայց վստահ եմ վիրավորական էր։ Դրա համար ես է քեզ կվիրավորեմ։ Ոչինչ, ամեն ինչ լավ է լինելու։ Ես ինչ ավադահել, ես ինչի վրա լացում։ Ասում է, որ մսի համը հոտը չի զգում։ Մասակեր Սամսոնը մսի համը չի առնում։ Ախպեր էլ ծննդից պետք չի նվեր անես, ես ամենաուժեղ նվերներ ինձ։ Ուրիշի դժբախտության վրա չի կարելի ուրախանալ, որդիակս։ Սամսոնը ուրիշ չի, Սամսոնը իմ ախպերն է։ Ավելի լավ էր, տեր հորը չկանչենք, պապայի հոգինից տաներ դժող։ Քան ես հմի մսի համը չզգայի։ Բայց գիտես չէ Սամսոն, ասված դեպքեր կան, տենց էլ համն ու հոտը չեն վերականգնվում։ Ճիշտ է ասում, տեր հայր։ Ցավոք սրտի ճիշտ է ասում, բայց հավատա, որ ես էլ եմ նույն կարգավիճակում։ Ես էլ խնկի հոտը չեմ առնում։ Տարսի պես ես ինչ համով միսա։ Ես ոնց եմ համը առնում։ Ումա պետք է համարնելը, որ դու սկի միշտ չես կարամ առնես։ Ես հասկացա, դուք ինձ ում եք հիշեցնում։ Ում։ Կայենին ու Աբելին։ Ճիշտ ես ասում, տեր հայր ջան, ես աշխատասեր Աբելն եմ, ինքն էլ նախանց Կայենը, չէ։ Չէ, դուք երկուսդ էլ Կայեն եք։ Բայց ես ինձ ոնց որ լավ չեմ զգում, վրես քրտինք տվեց։ Երևի ջերմությունս էլի բարձրացավ։ Ես գնամ մի քիչ պարկեմ։
հերիք չես տերայրեք ես սաղիս վարակելա։ Մի հատ եմ մեզ ալումներ ա կպցնեմ։ Տոշնել ասիր աղբերս։ Ձերս կծեմ մսերիս։ Համեկա դու համ չես աղնում, թող գոնե ես ուտեմ։ Արհա։ Ես է քեզ լիմոնով չայ կսարքեմ։ Անցի պետք չի քո դրած չայը։ Ես Լանայից խնդրեմ, ինքը լիմոնով, իմբիրով ու մեղրով չայ կսարքի։ Լանան չի կարա, նոր Լանայի մոտից եմ գալի, տակության մեջ պարկած ա։ Ես է Սամսոնի չին կասեմ։ Սամսոնիչն էլ ա հիվանդ։ Դե որ տենց ա, փող կտամ Ջուլիկը կսարքի։ Ասում ա Ջուլիկը վաբշե բարի ա։ Դե ուրեմն մանեին կտամ։ Մանեն աղջիկս, մանեն նենց հիվանդես կի չի կարեմ խոսա։ Մնաց մի հոգի։ Սպասում եմ երբ է հերթը հասնելու ինձ, որ ինձնից օգնություն խնդրի, ես էլ որպես իսկական աղբեր մերժեմ։ Տենց արտահայտություն կա է, որ ասում ա աղբերը աղբոր համար չի անի։ Էդ իմ մասին ա։ Դե ասա Սամսոն, ում ես խնդրելու որ քեզ օգնի, հա? Ասա։ Դե որ տենց ա, ես էլ կխնդրեմ ինձ։ Ես աֆիցանտ հայտարարում եմ, որ ես Շավոյին ինչ-որ բան խնդրեցի, թաքեք դեմքիս։ Բայց ո՞նց եղավ, որ դու չհիվանդացար։ Որովհետև այս հիվանդությունը լավ մարդկանց չի կպնում։ Ամել է սաղ ֆիսկուլտն ա, ինչ անում չի անում ֆիսկուլտն ա անում, նայ։ Հոպ, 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 հոպ։ Տեր այս աղթնի։ Ասա որդիակս, Ուտելու ու դեղերի ժամն ա։ շնորհակալ եմ որդիակս։ Դե մեր պայմանավորված ձևով, ես քեզ օգնում եմ, դու վերևները խոսում ես, որ դարախտում ինձ ուգլավոյ տեղ տան։ Ջոլիկ։ Շավո, դու ես։ Չէ, Գաբրիել հրեշտակն ա, եկել եմ հետևիցը, թել ակնվի։ Վայ, Գաբրիել հրեշտակ ջան, կլինի Շավոին էլ հետներս տանենք, ես առանց Շավո ոչ միտեղ չեմ կարա գնամ։ Աղջի Ջոլիկ, ես ինձ ուզում ես հետը տանես այն աշխար։ Էլ դեղերիդ խմի, քան իսկականից չես գնաց այն աշխար։ Շավո ես դու ես։ Մանեքուրիկ, մանեքուրիկ, մանեքուրիկ։ 4563։ Ինչ 4563։ Ինչ հիվանդացել ենք, այդքան անգամ արդեն ասել ես մանեքուրիկ։ Ախր ես ծանր հիվանդ եմ, իսկ այդ ժամանակ մարդիկ տալիս են ամենասիրած մարդու անունը։ Սամսոնի ես չեմ հասկանում, դու խո ես սենց ծանր տանում։ Ախր երեխեքը թեթև են տանում քովիդը։ Որովհետև ես արտաքինից եմ երեխա։ Իմ ուղեղը մեծ մարդու ուղեղ է, իսկ մեր մարդկանց վրա կովիդը ծանր է ազդում։ Մտածում եմ դրա համար էլ Շավո հպարին բան չի եղել։ Որովհետև ինքը արտաքինից մեծ է, բայց իր մտավոր կարողությունները իմից քիչ են։ Եվ պալատի հիվանդներ, ֆիզկուլտ պրիվետ, ինչպես եք։ Ես արդեն լավ եմ, պապ։ Տակություն չունեմ, մենակ կոկորտս ա մի քիչ ցավում։ Բադու Սամսոնի պրոբնիկ։ Դե ես դեռ չեմ դարմանվել, Ինչ չես եղել։ չեմ կազդուրվել։ Սամսոնուչ ջան, ես հայրենասեր մարդ եմ ու կխնդրեմ մեր գյոզել հայրեն թողած, ոտեր բաղերով հետս չխոսաս։ Ասում եմ դեռ չեմ առողջացել։ Ահա, օքեյ։ Դες դեղերը դնում եմ ստա, որ շուտ խմեք լավանակ։ Հիշում ես, չէ, հորը չասես, որ քեզ օգնել եմ։ Բուժ հոպար ջան, ես պալատը լավն այ։
Ես հիվանդանոց էլ զանգեմ, եթե տեղ չլինի, էլ չգիտեմ ինչ ենք անելու։ Ой, будем надеяться на лучшее, слоник. Ալո, բարև ձեզ, ձեր հիվանդանոցում կովիդով 2 հիվանդի համար լավ տեղ կա։ Իսկ վատ տեղ։ Իսկ մի օքու համար տեղ կա։ Հասկացա։ Сейчас эти зая. Ստեղ է տեղ չկա։ Մնաց Հայաստանի ամենավատ հիվանդանոցը։ Это вон слоник. Շավարժ Բլբուլյանի անվան բժշկական կենտրոնը։ Բայց դու պետք է զանգես կնիկ։ Ой, не, зая. Если это картнат физкульт и досатует бан, чем хантри, лучше подохну здесь. Լանա, ուրիշ տարբերակ չկա։ Մեկ, երկու, 3 օրա ոչ հաց ենք կերել, ոչ տեղ ենք խմել, տաքություններս էլ 40 աստիճանից չի իջնեմ, եվս մի օր ու մեզ հրեշտակներն են հաց տալու։ Усик, батин, чичес դուզում զանգես։ Ես դրան զանգողը չեմ, էտի տոկոսով լավություն անողը։ Ладно, дай. Алло, Шаварш. Мят мерсеняк газ. Ֆիզկուլտ, պրիվետ։ Այսով կերեն զանգել շտապ օգնություն։ Լավը ճամփեկը բացին շուտ հասա։ Ո՞բան չի եղել։ Շավարժ, որ քեզ խնդրեմ մեզ դեղի ուտելիք կտաս։ Կտամ, բայց ոչ թե դու պետք է խնդրես, այլ կողքիդ պարկած բազազ Արտեմը։ Слушай, ինքը շատ վատ է, չկամ խոստա։ Չկա Սամսոնի խնդրանք, չկա օգնություն։ Ֆիզկուլտ բակա։ Էտար яра։ Բան ասեցիր Սամսոն ջան։ Մեզ դեղ ու ուտելիք բեր։ Նոր չէիր խոսում, արդեն սկսեցիր խոսալ։ Կարող արդեն լավանում ես իմ կարիք էլ չկա։ Կա։ Դե սպասում եմ կախարդական նախադասությանը։ Ինչ նախադասություն։ Այս նախադասությունը։ Շավարժ ջան, ես քեզ խնդրում եմ, մեզ ուտելիք ու դեղ բերես։ Հաշկա, ասեմ։ Շավարժ ջան, մեզ դեղ ու ուտելիք բեր։ Խնդրում եմ բառը լավ չլսվեց, նորից ասա։ Լուր։ Ասեմ, էլի ասեմ։ Շավ ջան։ Մեզ դեղ ուտելիք բեր։ Չէ դես, արդեն լուր չի, ես գնացի։ Լավ, հետարի կասեմ։ Լուր, գնաց։ Շավարժ ջան, խնդրում եմ, մեզ դեղ ուտելիք բեր։ Ունենք։ Հիշում եք, որ ասում էի, եթե ես Շավոյին մի բան խնդրեմ, թքեք երեսիս։ Հետի կատակ էի անում։ Խնդրում է, էլի։ Երկու հատ նորություն ունեմ, մի հատ լավ, մի հատ վատ։ Լավը այնա, որ բոլորը լավացել են։ Իսկ վատը այնա, որ Լանան ու Սամսոնն էլ են մտնում այդ լավացածների մեջ։ Բայց դե հիշում եք, չէ՞ ում շնորհիվ են լավացել։ Ով կմտածեր էր, որ Սամսոնը իր այդքան հարստության մեջ ինձ պարտ կմնա։ Դեր այր բարև, ոնց ես։ Լավ եմ, Շավարժ, լավ։ Ստենտ ես, նայում տեր հայր։ Կամեդի կլաբը շողակաթով ցույց չեն տալիս։ Հասկանալի է։ Տակություն չունես։ Չէ, լավ է ամեն ինչ։ Բա որ ամեն ինչ լավ է, երբ ես ուզում գնաս մեր տնից։
Շավար ջան, ես քեզանից շատ եմ ուզում գնամ, բայց դեռ վարակակիր եմ, չի կարելի։ Բա վերևներում ուն գործերից ինչ կա։ Դրախտում իմ ու գլավոյ տեղում հորիժ մարդ չի քնում։ Ինչքան էլ ես խնդրեմ, բայց դու ինքդ պետքա վաստակես քո անկյունը դրախտում։ Ես 40 տարի ասկիստը չկարեցա իմ անկյունը վաստակեմ։ Բարև ձեզ։ Էնում իմ շնորհիվ առողջացած աղբերի իջավ։ Անեց ես ասում իմ շնորհիվ ոսոր անունդ վիտամին C-ը։ Արա Սամսոն, քոպես ուտող խմողուրացող ես կյանքում չեմ տեսել։ Ինչ է պատահել։ Ասեմ Տերայ ջան, ուրեմն խնդրել եմ որ դեղու ուտելիք բերի, բռնի նկարը գցելա Facebook, վերնագիրն է գրելա սկանդալ։ Սամսոնը խնդրվում է Շավոյին, նայել մինչև վերջ։ Ալենայ տերայ, ոնց է Սամսոնը խնդրվա։ Շավար ջան, դու պետքա լավություն անես ու մոռանաս դրա մասին։ Այս մոռանում եմ տեր հայր, Facebook-ն է հիշացնում։ Հիմա իմ հետնա լվացք անելու։ Չէ, հիմա ես եմ լվացք անում։ Թե չի դուք երբեք մաքուր շորհակել, որ հիմա իմ դիդիսի լվացք ես անում, փանթուշկա։ Փնթին դու ես, այ ֆլամինգո։ Շավոյ կերտու տրուսիկնա։ Դեստաց, Սամսոնից կերտոտ նասկիները, նա տիպե, վիդրա, նա չուչունդրա, դու գրյատով կրխան, Քեզ ասի վերևի զուգարան մի մտ։ Բադուքի ներքևի զուգարան մատար։ Ներքևին ընդհանուր է։ Ուրեմն վերևին էլ ընդհանուր։ Մնաց մեկ օր էս փորձությանը, բայց էլ չեմ դիմանում։ Արա դե հերիքայլ է։ Ինչքան կարելի է։ Տերայ ջան էսուր, հլ մի օր կա։ Ես ավելի լավ գնամ սաղին վարակեմ, քան ձեր նման ների հետ մի օր էլ ավել ապրեմ։ Այսքանից հետո բլբուլյանների պատճառով ես ինձ էլ թույլ չեմ տա մտնեմ եկեղեցի։ Կգնամ Կանադա, ընկերոջս մոտ։ Ասում էր փովերի լավ գործ կա։